ինչ է բերում իր հետ արվեստը, լույս, գեղեցկություն, ջերմություն, հոգու խայտանք, որտեղից են գալիս այս պատկերները, երազները, կերպարները, որոնք վաղուց ասես թաքնվել էին նկարչի հոգու խորքերում և հիմա մեկ առ մեկ դուրս են ելել ու հրաշագործ մի զորությամբ կենթանացել, շուրջ բոլորը լցնելով զարմանալի մի խորհրդով, որը հատուկ է արվեստին միայն։ Արթուր Շարաֆյան։ Փոքր տարիքում հաճախում էի Ներսում Ստեփանյանի անվան մանկապարտեզը, որը գտնվում է Գեղարվեստական ինստիտուտի կողքը, և ինչու է այնտեղ հաճախում, որտեղ մայրս աշխատում էր Գեղարվեստական ինստիտուտում գերմաներեն դասավանդում, իսկ պապս էլ Սուրեն Դանելյանը, որը հիմնադիրներից էր եղել, ասում են, որ մայրը շատ նենց խիստ դասատու էր, ու հիմա արդեն որ հիշում են, որ ավելի մեծ տարիք են արդեն քանդակագործներ կա, նկարիչներ կա, որ ասում մաման ինձ դասատրվել բա։ Դեռ գալիս էին ինձ մանկապարտեզից կաշառում էին բան, ասում էին, արի մամայի թանի դուս, որ գոնե ինչ-որ ձևի արտագրեն բան, ինչ ասես բանես, և այդ շենք մտնողը ինչ-որ սպեցիֆիկ խոտուն էր այդ շենքը։ Չգիտեմ, դա թատրոնի կուլիսը, յուղաներկի հետ խառնված, ինչ-որ տենց միատ սպեցիֆիկ, ինստիտուտը տենց սպեցիֆիկ խոտուն էր։ Եվ մի անգամ անցնում էի դեպի բակ գնացող, միատ դուր էր բաց, իսկ այդ դուրը գտնվում էր թատրոնի բեմի, ընդեղ այդ թատրոնն էին բեմի ետևի մասներին գտնվում, և կանգնեցի մի պահ, նայեցի, որ շուտ տարբեր սկեսներով, գեղեցի սկեսներով, ինչ-որ մարդիկ ինչ-որ բան են զրուցում, խոսում են, ես չգիտեմ, որ դեռ թատրոն կա։ Եվ այդ ժամանակ այդ կորած երազ կար մի հատ մուլտ, ոնց որ ինձ համար մի հատ կտավ էր, եթե համիացես, ու ես սենց կանգնած նայում եմ, էլի, ասում եմ, փաստորեն դա իրականությունն է, եւ հետո ինձ մեկ ասում, բայց ջան, մի հատ գնաս տեղից, սենց խառնվեցի, ու ինձ համար Գեղարվեստատերականը իր կոլորիտով, իր մշակույթով յուրահատուկ էր, և միշտ ինչ-որ մի բան գալիս էին քանդակագործներից, կավ էինք վերցնում, պլաստիկ էինք վերցնում, այսինքն անընդհատ այդ օջախի հետ, այսպես կարելի ասել, ինչ-որ մի շփում կար, և հետո արդեն ինչ-որ անցան ժամանակ անընդհատ նկարում էի, անընդհատ ունեինք տանը Բաբկեն Քոլոզյանի գծանկարը, քանի որ պապս լեռմտվագետ էր, լեռմտվի դիմանկարն էր նկարել, գծանկար, և անընդհատ ես այդ գծանկարը անընդհատ նկարում էի, ինչ-որ տենց, բայց պլաստիկինում էր սիրում քանդակել բան, և եկավ այն ժամանակը, որ արդեն ես պարզ էր ինձ համար, որ ուղղությունը պետք է այս բռնել, և շեղվեցի ավելի նկարչական, ոչ թե քանդակի, դե գույնը ինձ ավելի գերեց։ Ինչ է թաքցնում նկարն իր խորքում, ինչ զգացմունքներ, հույզեր, մտորումներ, ինչ տեսիլներ, որոնք հայտնվել են կտավին և շունչ ու մարմին են առել ու հիմա ապրում են։ Ուրեմն այս նկարը Շիրմայի ետևում ա կոչվում, ընդհանրապես Շիրմայի ետևում ինքը շատ հետաքրքիր թեմա է ինձ համար եղել, ինչ ա կատարում Շիրմայի ետևում։ Այն մանկական հիշողություններից սկսված։ Հա, նույն ձևի, ինչ-որ ինչ կարող է լինի, հա, և այստեղ պատկերացրին ինչ-որ մի կուրծի զանգ ասեմ, կին, որը, չգիտեմ, գնալու է աշխատանքի կամ գործից եկել է, կամ սիրարվել է, կամ սպասում է ինչ-որ մեկին, հա, և այդ Շիրմայի ետևում մետ իրա տրամադրությունն է, հոգնած, չբավարարված կյանքից նույնիսկ, հա, և խոսքով կին իր բոլոր… Այդ կին իր բոլոր հետևանքներով։ Խնդիրը էի ուզում դնեի արևի, ստվերի, լույսի, պարզապես ինքը նկարը այնքան ինձ համար դարձավ հետո հարդար, ու թե շատ երկար աշխատեցի այս նկարի վրա,
ոչ թե ամեն օր, նույնիսկ մի քանի ամիսներ։ Այս նկարը ինքնին ստացվեց, ինքնին։ Ինքնին ասես, գծիկի պես ինձ հավաքվեց դարձավ նկար։ Այս նկարը կոչվում է երազանք։ Երազանք ինքը երբ որ ես սկսեցի այս նկարը նկարել, սկզբից ուրիշ տրամադրվածություն էր մոտս, հետո եկել ստացվեց, որ ես կինը երեխայի հետ անձրևանոցի տակ ում ա սպասում, ինչ անում, կարող ինչ-որ դուրս սպասում ա ինչ-որ մեկին, չգիտեմ, ինքը այս նկարը իմ մոտ այս երազանքը հենց ինչ-որ երազանք եկավ, հենց վերնագիրներ իմ մոտ եկավ, հենց երազանք, երազում ա ինչ-որ մեկին, սպասում ա ինչ-որ մեկին, եվ այս և երեխան ինչ-որ աշուն, գարուն, չգիտեմ, նույնիսկ տաբա եղանակներն եմ սախարվել ամբողջը, որովհետև սա ինչ-որ երազանք, կարող ինքը երազում է ինչ-որ մի բանի մասին, որ մենք չգիտենք, սա էլ է հին դուռ, հին պատմությունն է, որը էլի փակված է ինչ-որ միջավ, բայց չգիտես երբ է դա բացվելու, դրանապես դռների այդ գաղափարը մոտս անընդհատ փակ դռան գաղտնիք, որ մի օր դա բացվելու է։ Ու հետևում ինչ կա։ Հա, ու հետևում ինչ կա և ով կա։ Սենց, կարող հետևում միշտ պատմություն կա։ Լքված, թողված, գնացած, բայց վերադառնալու հույսով, միշտ այդ վերադառնալու հույսը կա մեջ։ Եվ այս դռները շատ հետաքրքիր ստացվեց, էլ ինքը ինչ-որ ուզում էի ինչ-որ վերածննդի մոտիկ լիներ, հետո հեռվացա, հետո նորից վերադարձա, ինչ-որ այդ գույնային դեղին և կապույտի համադրումը իրար հետ, այդ ինքն էլ ոնց որ կենթանի ինչ-որ բան լինի, կերպար լինի նույնիսկ դուռը, ինքը շնչող է, եթե իրան չվերացնես, ինքը անընդհատ իրա պատմության մեջ դա կա, իրա պատմությունն ա սա, սա իրա պատմությունն ա։ Դե խոշոր հաշվով արվեստն էլ ինչ-որտեղ փակ դուռ ա գաղտնիքներով։ Միանշանակ։ Ինչ է գեղանկարչությունը նկարչի ընկալմամբ, հեքիաթ, իրականություն կամ իրականացված երազանք, իսկ գուցե կյանքն ու հեքիաթը ձեռք ձեռքի տված ապրում են այս աշխարում։ Առաջի է սենց հզոր հարվածը, սենց որ ես հասկացա, ինչ ա դա արդեն բավականի մեծ տարիքում էի, որովհետև երբ որ դու նկարում ես, երբ որ դու ինչ-որ բան ես ստեղծագործում, դու անընդհատ վերցնում ես թեմաները, նույնիսկ թեմատիկ մոտեցումը մի քիչ ավելի ոչ սովորական ռակուրսից ես նայում, հա, այսպես ասած, ոնց որ դու ես օպերատոր, ես միշտ իմ ուսանողներին ասում, դուք եք ռեժիսորը, և այդ միզանսենան դուք եք ստեղծում, փորձեք տարբեր ուրիշ կերպ նայեք դրան։ Եվ Մադրիդում, Պրադոյում, երբ որ ես գնացի, տեսա, ու գիտեի, որ Էլ Գրեկո կա, հա, նայում էի և այլ, բայց այնտեղ, թե իմ տրամադրությունները այդպիսի, թե ինչ, ես պարզապես ապշեցի այդ նկարիչի վրա, որովհետև այդ նկարիչը իմ վրա այսպես մեծ հետ թողեց, որովհետև ես տեսա աստվածային նկարչություն, իրոք աստվածային, ես չէի պատկերացնում, որ նկարչությունը կարող է այդ աստիճանի մարդում, սենց, որ ասում եմ մեջը, սենց մեջը մտնի, սիրտը մտնի։ Ես հասկացա, որ արվեստի ուժը ինքը այնքան անծայրածիր է, որ սովորական բան չի, հասկանում եք, դա սովորական նկար չի, նույնիսկ նկարը երբ որ կախած է, ինքը այնքան տարածություն ունի իր մեջ, սովորական, լուբոյ նկար կարելի է, այսպես ասած, կարելի է դրա մեջ մտնել և խորանալ, որովհետև ամեն մի մարդ պետք է հասկանա մի բան, և ամեն մի նկարիչ, որ այդ նկարը միակն աշխարհում։ Սեր, անսահման ու համապարփակ մի հասկացություն, որ տրված է մարդուն որպես մեծագույն մի պարգև ի վերուստ, առանց որի շատ բան այս կյանքում այն չէր լինի, կամ էլ պարզապես չէր լինի, իսկ ինչ է այն արվեստի մարդու համար։ Առանց սիրո չես կարող նկարել,
Եթե սերը չկա, քո մեջ ինչ-որ մի մեծ հատված չկա, այսինքն դու վերջ-վերջո նկարում ես ոչ թե ձեռներով, այլ հոգով, հա, եթե հոգուդ մեջ այդ սերը չեղավ, չի ստացվի, արհեստական է դառնում, առանց սիրո չի լինում, ընդհանրապես սերը դա ամենամեծ նվաճումն աշխարհում, հա, որ առանց սիրո ոչ մի բան չի ստացվի, չի լինի, քանդակագործը երբ որ ինչ-որ մի կավից ինչ-որ մի բան է ստեղծում, նա սիրով է ստեղծում, նկարիչը մի բան է նկարում, դա սիրով է նկարում, առանց սիրո արվեստ չկա։ Գեղեցկություն, ևս մի երևույթ, որ լցնում է մեր կյանքն աննկարագրելի մի լույսով ու բովանդակությամբ, ու նաև հրճվանքով, էլ չենք ասում արվեստի մասին, որտեղ այն այնքան կենսական է, որ վաղուց արդեն այդ զարմանահրաշ աշխարհի անբաժան մի մասն է դարձել։ Գեղեցկությունը տարբեր ձևի կարելի է նկարագրել, հա, նկարել։ Ընդհանրապես արվեստի մեջ ես չեմ սիրում գրեյկություն, դաժանություն և ագրեսիա։ Ամեն մի նկարիչ, երբ որ մի բան պատկերում է, չէ, իրա մեջ այդ ինչ-որ մի հատ փոքրիկ իզումին կայա մտցնում գեղեցկության, նույնիսկ կարող է ինչ-որ, չգիտեմ, ինչ ա նկարում եւ, բայց այդ մի փոքրիկ իզումին կան պետքա լինի գեղեցկության, այդ գեղեցկությունը դա կարող է ինչ-որ մի հատ ծիլ ա, որը դու սենց անդա ջրի մեջ դառնում ա ծաղիկ, նկարելու ընթացքում, չէ՞ որ դա ինչ-որ աճում ա, զարգանում ա, երբ որ նույնիսկ տգեղ ա, չէ՞, կան նկարիչներ, որ վերցնենք, հա, Պիտեր Բրեգել, եթե նայում ենք, իր աշխարհը, որ նայում ենք, ինքը այնքան գեղեցիկ աշխարհ չի, բայց ինչ գեղեցիկ ա դա մատուցած։ Ամեն մի արվեստ իր գաղտնիքն ունի, իր բնավորությունն ու առանձնահատկությունը, երևի հենց այդ բացահայտումներն են, որ այդպես ձգում են արվեստի մարդուն ու գերում նրա սիրտն անվերադարձ, քանզի անվերջ է այդ ճամփան ու անհատնում։ Արվեստը անսպառ է, հասկանում եք, ինքը տիեզերքը, որը չի սպառվում, ինչքան դու աշխատում ես, անընդհատ քո մեջ նոր բան է ծնվում, և վերջ-վերջո, երբ որ դու ստեղծագործում ես և ստեղծագործող մարդ ես, դու անընդհատ քո մեջ դու համ սովորում ես, համ աշխատում ես, համ ստեղծագործում ես, այդ ամեն ինչը քո մեջ է, չկա մի բան, որ ասի, վերջ, ես արդեն գթել եմ ինձ և ես սա եմ, ոչ, մինչև մահ անընդհատ աշխատում ես, ես ստեղծագործում ես, անընդհատ կատարելագործում ես և քո մեջ դու բացահայտում ես շոր այնպես բաներ, որ դու չէի իմանում դա քո մեջ կա, կարող քո մեջ դա թաքնված է, ու սկսում է այդ ամեն ինչը ինչ-որ նոր էտապ է սկսում կյանքում։ Եվ անընդհատ շրջանները, որ քո մոտ բացվում, այնուհետև աշխատանքներ կան, որ ես նկարել եմ 10 տարի առաջ և հիմա եմ նայում, ասում եմ, միթե ես սենց եմ մտածել նույնիսկ, միթե ես սենց եմ նկարել նույնիսկ, այսինքն դու անընդհատ աճում ես, այդ գաղտնիքը քո մեջ նստած է, հասկանում եք, այդ գաղտնիքը քո մեջ է, ինչքան դու իրան բացահայտում ես, այնքան քեզ համար ավելի հետաքրքիր ինչ-որ բաներ է բացահայտվում։ Այնուհանդերձ, ինչու՞մն է արվեստագետի ստեղծագործելու կամ արարելու խորհուրդը, այդ ինչ ուժ է, որ առաջնորդում և ուղորդում է արվեստի մարդուն իր ողջ կյանքի ընթացքում ու տանում իր ետևից։ Գալիս է մի շրջան, որ դու արդեն չես կարող չստեղծագործել, եթե դու չես ստեղծագործում, ուրեմն դու շատ ներդրում մահանում ես, որովհետև դու, երբ որ ստեղծագործող ես, ամեն ինչին նայում ես ուրիշ տեսանկյունից, ուրիշ աչքով ես նայում, նույնիսկ քաղաքում, փողոցում, չգիտեմ որտեղ, կամ ընկերների շրջապատում, դու այդ ամեն ինչը ուրիշ կերպ ես դատիտում, եթե դու ստեղծագործող չես, դառնում ես պարզապես սովորական մահկանացու, երբ որ ես նկարը ավարտում եմ, ինձ համար դա մեծ գնահատականը արդեն, ինձ համար,
Չնայած գնահատականները կարող ատան հետո հետագայում բան, բայց ամենամեծը այն բավարարվածությունը, որ ես եմ ունենում, ինձ դրանից ենք ուրիշ բան պետք չէ։ Անկեղծ։